Բարև ձեզ։ Դուք դիտում եք հեռանկարը եւ ես զրուցում եմ Նովել Դարմենի ամսագրի խմբագիր եւ Ֆրանսիայում հայկական կազմակերպությունների համանախագահ Արա Թորանյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Թորանյան։ Ես առաջարկում եմ մեր զրույցը երկու մասից կազմել։ Նախ խոսենք Ֆրանսիայի մասին, որտեղ Ֆրանսիան կարևոր երկիր է նաեւ Հայաստանի համար, կարևոր եվրոպական երկիր է, եւ հետո անցնենք ֆրանսահայերին եւ Սփյուռքին ընդհանրապես։ Եվ այսպես Ֆրանսիայում տեղի ունեցան նախագահական ընտրություններ։ Քանի որ շատ կարևոր երկիր է, ինչպես ասեցի, կարևոր է նաև իմանալ նոր նախագահի արտաքին քաղաքական ուղղությունները։ Դրա մասին երկու բառ, եթե կարելի է։ Alors, un nouveau président a été élu donc en France en mai dernier. Նոր նախագահ ընտրվել Ֆրանսիայում մայիսին։ Comment dire, il était totalement inattendu, on ne l'attendait pas. Դա La սպասելի surprise էր։ générale. Et on ne connaît pas bien en réalité sa politique. On va Իրականում նրա l'expérimenter. քաղաքականությունն Sa politique, այնքան էլ լավ չենք c'est ni ճանաչում։ droite ni gauche. Նրա À քաղաքականությունը droite ոչ et à աջ է, gauche. ոչ Prendre le meilleur ձախ։ de la droite et prendre le meilleur de la gauche et avancer. Tel est le programme annoncé par notre ami Monsieur Macron. Էմանուել Մակրոնի այդ ծրագիրն է վերցնել En ce qui լավագույն concerne la աչքից question arménienne, եզեղից եւ nous առաջ avons գնալ։ pris l'initiative de l'interviewer il y a un certain nombre de mois, au mois de février dernier, et nous avons essayé de savoir qu'est-ce qu'il pensait Նովել Դարմենի sur un certain ամսագիրը nombre de questions փորձեց qui sont ճշտել, chères թե à la ինչ է communauté arménienne de France. թե ինչ է մտածում Ces questions, նախագահը c'est հայկական les questions համայնքի համար relatives aux կարևոր génocides, հարցերի les questions շուրջ, relatives au Karabakh, à la question du Karabakh, Ղարաբաղյան au maintien de հիմնախնդրի հետ կապված l'identité հարցերին, arménienne en France. հայկական Les réponses qu'il a ինքնության données sont եւ assez պատասխանները, satisfaisantes որոնք dans la նա mesure տվել où է elles s'inscrivent բավարար dans էին։ le droit fil de la politique qui est menée depuis 5 ans par la France, depuis la fin de mandat de Nicolas Sarkozy. Եվ համապատասխանում է Նիկոլա Սարկոզիի Et տարված la քաղաքականությանը, politique de François Hollande depuis նաև 5 Ֆրանսուଆ ans. Օլանդի։ C'est une politique nouvelle qui Դա մի նոր prend քաղաքականություն է, en compte որը l'existence հաշվի է առնում de la communauté հայկական arménienne համայնքի dans les գոյությունը rouages de la politique ֆրանսիական française, քաղաքականությունում, institutionnalisation de la présence des Arméniens dans la vie politique de la France. դա ինստիտուցիոնալիզացիա է հայկական համայնքի La գոյության France ֆրանսիական est le seul pays քաղաքականությունում։ au monde où le génocide est commémoré officiellement Ֆրանսիան միակ avec la երկիրն է, présence որտեղ du հայկական président de la République qui ցեղասպանությունը à chaque fois vient ընդունվել et է fait un discours. Ֆրանսիայի Nous-mêmes, նախագահի nous avons ներկայությամբ des rencontres régulières եւ մենք avec էլ des պարբերաբար personnalités, des հանդիպումներ ենք responsables ունենում politiques français. ֆրանսիական քաղաքական գործիչների հետ, մասնավորապես արդարադատության նախարարի Par exemple, de pénalisation du եւ խորհրդատվություններ ենք Nous ունենում avons eu հայկական la chance et ցեղասպանության l'honneur քրեականացման être վերաբերյալ reçus plusieurs reprises à l'Élysée par le président Sarkozy, par le նաև président ընդունելություններ են լինում François Ելիսեյան Hollande. պալատում Donc nous avons un dialogue avec les autorités françaises եւ et ce dialogue, il երկխոսության մեջ semble ենք ֆրանսիական pouvoir se քաղաքական գործիչների continuer, մեջ voire même s'enrichir եւ դրա avec, շնորհիվ avec Emmanuel Macron. նաև qu'on en juge Էմանուել parce Մակրոնի qu'il a, հետ ենք ցանկանում parce qu'il nous a շարունակել այդ déjà երկխոսությունը, dit, à travers premièrement cette interview et notamment à travers քանի le որ fait դա qu'il est venu Էմանուել lui-même, Մակրոնը այդ au lendemain du հարցազրույցի premier tour de ընթացքում la présidentielle նշել participer à է, la որ commémoration du génocide. Le 24 avril, il est venu Էմանուել à Paris Մակրոնը devant la մասնակցել է հայ statue de ցեղասպանության Colitas. այդ Il a déposé une gerbe et nous avons արարողությանը pu եւ discuter ցաղ avec եպսակ է lui դրել pendant une vingtaine de minutes. եւ nous մոտ a 20 beaucoup րոպե écouté. քննարկել ենք Et այդ հարցը nous lui avons expliqué quelles étaient nos sensibilités, nos attentes. եւ մենք Et, բացատրել ենք թե je որոնք են dois մեր dire que cette ակնկալիքները année, nous avons beaucoup insisté parce que pour nous c'est une priorité aujourd'hui. եւ այս տարի հատկապես շատ ենք խոսել նաեւ Ղարաբաղյան հիմնախնդրից, քանի որ դա շատ կարեւոր հարց է։ La France est allée très loin. Bon, le génocide est bien sûr reconnu par une loi Հայկական ցեղասպանության հարցում Ֆրանսիան բավականին առաջընթաց է գրանցել aujourd'hui l'objet de commémoration officielle. եւ նաեւ պաշտոնապես հիշատակվում է այդ օրը։ Engagé dans l'interview qu'on avait faite avec lui à faire en sorte que le 24 avril soit inscrit dans le calendrier républicain français comme un jour national et Նաև républicain ապրիլի de la France. 24-ը գրանցվել է ֆրանսիական այդ օրացույցում որպես հիշատակի օր semble à peu près réglé. եւ կարծես թե այդ հարցը կարգավորված է, բայց համենայն դեպս մնում է ժխտողականության հարցը։ Եվ պետք է հատկապես
ընդել Լեռնային Ղարաբաղի aucun հիմնախնդրի Arménien au հարցի monde et en շուրջ, France en particulier ne peut plus supporter que l'existence arménienne soit encore en danger dans cette région du monde 100 ans après le génocide. Ֆրանսիան չի կարող հանդուրժել, որպեսզի ցեղասպանությունից հետո Հայաստանի գոյությունը վտանգված լինի, tout simplement parce qu'ils sont arméniens. քանի որ զինվորներ են մահանում, քանի միայն այն պատճառով, որ նրանք հայ են։ Մենք պետք է ջանքեր գործադրենք, տեղեկացնենք եւ համոզենք aux dirigeants politiques français et en particulier au plus haut sommet de l'État de la nécessité de travailler à une հասկացնենք, որ անհրաժեշտ է աշխատել այդ խնդրի քաղաքական լուծման համար։ C'est évidemment l'exercice du droit à l'autodétermination. Եվ մեզ համար ակնհայտ է, որ քաղաքական լուծումը ազգերի ինքնորոշման իրավունքի իրագործումն է։ Des Arméniens sur ce qu'il reste de leur territoire qui n'ont pas encore été complètement conquis ou occupés. Մենք դեռ հայկական խնդիրների մասին խոսենք, ավելի ընդհանուր հարց։ Դուք հիշատակեցիք նախորդ երկու նախագահներին, Սարկոզիին եւ Հոլանդին, դուք իմ տպավորությամբ գուցե այդ տպավորությունը սխալ է։ Հոլանդը ավելի քիչ քաշ ուներ Եվրոպայում եւ աշխարհում, քան Նիկոլա Սարկոզին։ Դա այդպես է, այսինքն ավելի քիչ հեղինակավոր էր թե Ֆրանսիայի ներսում եւ թե ընդհանրապես Եվրոպայում եւ աշխարհում։ Ça, c'est difficile à dire. Moi, franchement, je ne saurais répondre à cette question. Si je l'ai bien compris. Non, je crois que Nicolas Sarkozy a été un président important. Կարծում եմ Նիկոլա Սարկոզին կարևոր նախագահ է եղել Հայաստանի համար, մասնավորապես նախագահության վերջին տարիներին։ Qu'il a prise de la cause arménienne dans son dernière année de mandat. Հայկական հարցի շուրջ նրա դիրքորոշումը, մասնավորապես ցեղասպանության քրեականացնող օրենքի շուրջ նրա դիրքորոշումը շատ կարևոր իրադարձություն էր Հայաստանի համար, որը նաև Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների խզման էր տանում։ Avec cette politique, Nicolas Sarkozy avait donné une dimension à la question arménienne qui rentrait dans le cadre français, mais avait même une dimension internationale, puisque c'était devenu une crise internationale. François Hollande, quand il est venu au pouvoir, il a amplifié la relation avec la communauté arménienne. Ամրապնդեց հարաբերություններ հայկական համայնքի հետ եւ հայկական համայնքի գոյությունը ֆրանսիական քաղաքականության մեջ։ Երկրորդը la politique du Parti socialiste սոցիալիստական կուսակցության դիրքորոշումը կողմ է, որպեսզի Թուրքիան մտնի Եվրամիության մեջ եւ որպես սոցիալիստական կուսակցության ղեկավար նա նույնպես շարունակեց այդ քաղաքական գիծը։ Փորձեց վերականգնել հարաբերությունները, բարելավել հարաբերությունները Թուրքիայի հետ։ Il a ouvert tout de suite, dès son arrivée, la France a pris l'initiative d'ouvrir 2 chapitres de négociations. Ֆրանսիան սկսեց Թուրքիայի հետ բանակցություններ, որպեսզի վերջինս մտնի Եվրամիության մեջ։ L'approche, je dirais, de François Hollande. Այսպիսին էր Ֆրանսուଆ Հոլանդի դիրքորոշումը։ Իսկ հիմա թե ինչ կանի Էմանուել Մակրոնը Թուրքիայի վերաբերյալ նրա դիրքորոշումը։ Այդ հարցին նա պատասխանել է, որ Թուրքիայի մուտքը Եվրամիություն ne se posait pas parce qu'il y a trop de problèmes à régler, etc. Այս պայդրությամբ հարցի տակ է, քանի որ շատ խնդիրներ կան կարգավորելու։ Մեծ 20-յակի այդ հանդիպման ժամանակ նաև Բրյուսելում, չգիտեմ թե ինչպիսի դիրքորոշում է արտահայտել հարցի շուրջ։ Espèce de manie, espèce de tradition qui veut que à chaque fois qu'on arrive, à chaque fois qu'un nouveau président Ամեն անգամ, երբ նոր նախագահ է ընտրվում, առաջին գաղափարն է Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորումն է։ Քանի որ նախորդ մանդատի ժամանակ
à des situations de crise entre la France et la Turquie. Donc, Թուրքիայի եւ Ֆրանսիայի միջև ճգնաժամային իրավիճակ էր։ Je veux croire que Ես ուզում եմ հավատալ, որ Էմանուել Մակրոնը a une vision de l'Europe construite sur des valeurs, notamment sur des valeurs նրա démocratiques, դիրքորոշումը sur des valeurs de laïcité. Եվրոպայի վերաբերյալ հիմնված է աշխարհիկության À partir de ces valeurs, il saura tenir un langage de fermeté et de vérité par rapport à l'entrée de la Turquie en Europe. Հուսով եմ այդ արժեքների հիման վրա կկարողանա ճիշտ դիրքորոշում ունենալ Թուրքիայի հարցի կապված։ C'est exclu pour nous et pour la communauté arménienne de France que nous vivions avec une Europe qui aurait la Turquie dans son sein. Հայաստանի համար բացառված է, որ Հայաստանը ապրի մի Եվրոպայում Թուրքիայի Qui ներկայությամբ, intégrerait la Turquie. Impossible. Comment, en plus de surcroît, une Turquie négationniste, une Turquie եւ բացի այդ շղթողական Թուրքիայի ներկայությունը Եվրոպայում անընդունելի է, du gouvernement jeune turc en ce qui concerne la question arménienne. որը շարունակում է երիտթուրքերի քաղաքականությունը։ Active par rapport au génocide. Արա Թորանյանի հետ զրույցը մենք շարունակենք գովազդային ընդմիջումից հետո։ Դուք դիտում եք հեռանկարը եւ ես զրուցում եմ Նուվել Դարմենի ամսագրի խմբագիր եւ Ֆրանսիայում հայկական կազմակերպությունների համակարգող համանախագահ Արա Թորանյանի հետ։ Պարոն Թորանյան, ես ուզում եի նաեւ հարցնեի ձեզ Մակրոնի քաղաքականության մասին, որը վերաբերում է միգրանտներին, այսինքն ասիական, աֆրիկյան երկրներից եկած նոր մարդկանց, հա, եւ Ռուսաստանին։ Այն պետք է լինի ավելի կոշտ, քան Հոլանդի դեպքում, թե ավելի լիբերալ։ C'est difficile à dire. Դժվար է պատասխանել։ On a l'impression, à travers notamment ses positions sur le conflit syrien, Նրա դիրքորոշումը սիրիական ճգնաժամում տպավորություն է ստեղծվում, որ նա ավելի բաց քաղաքականություն է վարում, քան Ֆրանսուଆ Հոլանդը։ L'éviction de Bachar el-Assad n'était pas une précondition pour Ըստ նրա Բաշար al-Ասադի la résolution de la crise հրաժարականը syrienne. Il a également voulu rencontrer Vladimir Poutine, qui a été նա նաև reçu ցանկացավ հանդիպել Վլադիմիր Պուտինին, au château de Versailles. ում հանդիպեց Վերսալում, C'est Փարիզում։ noué entre les deux chefs d'État. Le ton général de la campagne électorale en France, à droite et même à gauche, Ֆրանսիայում աճ եւ ձախ ուժերի դիրքորոշումը, բացի սոցիալիստական կուսակցությունից է, հետեւյալն էր։ de normaliser les relations avec la Russie. Պետք է փորձել բարելավել հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Macron n'était pas en pointe par rapport à ce discours. Il était plutôt en retrait et plus dans la tradition socialiste. Mais Մակրոնը ավելի շատ il a fait un certain սոցիալիստական nombre de gestes et il a pris un ավանդույթի certain մեջ nombre էր։ de positions depuis son accession au pouvoir qui montrent qu'il a entendu ce qui s'est dit durant la campagne et qu'il a voulu Իշխանության գալիս հետո թվում է թե նա maintenant on verra. Il est là նաև ուշադրություն է դարձրել մյուս տեխնացուների դիրքորոշմանը, բայց բարդ է պատասխանել une opinion. On est vraiment au tout début de mandat. եւ դեռևս մանդատի սկիզբն է, En tout cas, comme un président déterminé et բայց նա վճռական նախագահ է à la politique étrangère de la France. եւ Ֆրանսիայի արտաքին քաղաքականությանը փորձում է անկախություն հաղորդել։ Qu'elle a un peu perdu. C'est vrai que la France a un peu perdu de son aura, de son image, de sa... Ֆրանսիան վերջերս կորցրել էր քաղաքական դաշտում աշխարհում իր ազդեցությունը France est confrontée à une série de problèmes, եւ comme մի vous շարք savez, խնդիրների է բախվում Ֆրանսիան։ problèmes économiques, problèmes du chômage, Էկոլոգիական, գործազրկության խնդիրը, de l'immigration, ներգաղթի խնդիրը, problème de la cohésion nationale avec tout ça. Donc ce sont des défis Սրանք auxquels elle doit մարտահրավերներ répondre են, d'une manière démocratique. որոնք պետք է վերջինս Nous լուծի։ avons à la tête de l'État un président qui n'est pas un président populiste, qui est un président réaliste, qui n'est pas un président démagogue. Ֆրանսիայի նախագահը դեմագոգ չէ եւ պոպուլիստ չէ եւ հուսով եմ, որ նա կկարողանա ժողովրդավարական ձևով
avec intelligence et en s'appuyant sur des valeurs démocratiques, tous ces défis auxquels notre pays est confronté. Պոպուլիզմի մասին ասացիք նախընտրական արշավի ժամանակ թեկնածու Մարին Լեպենը հայտարարեց, որ նա պետք է ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը, դա հենց պոպուլիզմ էր, թե դա իսկապես նրա ներքին դիրքորոշումն էր։ Il s'avère en effet que sur cette question-là, Marine Le Pen a été plus loin que les autres candidats Թվում է, թե այս հարցի շուրջ Մարին Լպենի դիրքորոշումն ավելի հստակ էր, քան մյուս տեխնացուների, ովքեր ավելի զգուշավոր էին եւ դիվանագիտորեն էին մոտենում այս հարցին եւ հղում էին անում Մինսկի խմբի դիրքորոշմանը։ Մարին Լպենն ավելի ազատ էր այս հարցի շուրջ արտահայտվելիս, ինչպես նաեւ մյուս հարցերի շուրջ։ Եվ դա համընկնում էր հայկական շահերի հետ։ Հայտնի էր նաև Ժիրինովսկու դիրքորոշումը, որ ժամանակին ևս նման էր։ Marine Le Pen représente une vraie force en France aujourd'hui. Elle a obtenu plus de 30%, 33% aux élections présidentielles. Ամեն դեպքում Մարին Լպենը ավելի քան 33% էր հավաքել ընտրություններում։ Pour autant, nous restons très très méfiants par rapport à ces déclarations. Ամեն դեպքում մենք զգուշավոր ենք նրա հայտարարությունների հանդեպ։ Et notre challenge à nous, c'est de faire en sorte que des partis normaux, je dirais, démocratiques. Մեր նպատակն է, որ ժողովրդավարական կուսակցությունները նմանատիպ դիրքորոշում ունենան այս հարցի շուրջ։ Իսկ Մարին Լպենի դիրքորոշումը, նրա քաղաքականությունը ավելի շատ ուղղված է քաղաքակրթական հարցերի շուրջ, մուսուլման, քրիստոնյա։ C'est à partir de cette base-là qu'elle a pris cette position. Եվ այս հիմքի վրա է, որ նա նման դիրքորոշում է ընդունել։ Nous ne posons pas, en France en tout cas, les problèmes en termes de civilisation ou en termes de religion. Nous posons les questions Մեր հարցերը չեն վերաբերում քաղաքակրթությանը կամ կրոնին, de liberté, ավելի շատ իրավունքին, ազատությանը, դեմոկրատական արժեքներին։ Հենց այսպես է, որ մենք կարծում ենք, որ հայկական հարցը կկարողանա լուծվել։ Il est hors de question qu'on soit dans cette ligne-là. Et voilà, donc nous sommes évidemment, nous ne sommes pas dupes de ce genre de position. Ցեղասպանության ժխտումը քրեականացնելու պենալիզացիայի մասին, որի մասին դուք արդեն խոսեցիք, թե Սարկոզին եւ թե Օլանդը այդպիսի փորձեր արել են, բայց դրանք հաջողության չեն հասել։ Նույն փորձը պետք է անի Մակրոնը, թե այդպիսի փորձ այլևս չի արվի։ C'est un débat qu'on a entre nous. Դա մի բանավեճ է, որ կա մեր մեջ։ Մենք ունեցել ենք հաղթանակներ։ 5 անգամ ֆրանսիական ազգային ժողովը քվեարկել է ժխտողականության քրեականացման համար, 3 անգամ ազգային ժողովը եւ 2 անգամ սենատը։ Et sous un régime de droite, avec Nicolas Sarkozy et avec François Hollande. Donc c'est quand même Nicolas Sarkozy et François Hollande l'Assemblée nationale, la volonté populaire, la volonté politique française, c'est la pénalisation du négationnisme du Ինչպես դա եղավ հրեաների դեպքում։ Elle touche à la liberté d'expression. Դժվարությունը խոսքի ազատությունն է եւ եվրոպական իրավունքը։ Խոսքի իրավունքի շուրջ եվրոպական իրավունքն է խնդիրը։ Un problème, un vrai sujet juridique pour l'instant qu'on n'a pas réussi à résoudre. Սա իրավական խնդիր է, որ դեռևս չենք կարողացել լուծել։ Indépendamment du problème juridique, եւ իրավական խնդրից բացի կա նաեւ ce combat par l'opinion publique. Հասարակական կարծիքի խնդիրը կա։ A eu lieu en France. La France a eu une part de responsabilité très forte. Հրեաների ցեղասպանությունը Ֆրանսիայում է եղել եւ française a participé à la déportation des juifs et les a ոստիկանությունը մասնակցել է հրեաների տարհանմանը d'extermination en Allemagne. Donc l'histoire des juifs, elle est vraiment inscrite en plus
dans l'histoire de France depuis des siècles. C'est vrai que l'opinion française, à tort ou à raison, à tort pour nous bien sûr, ne met pas sur le même niveau la même chose. C'est-à-dire qu'elle n'a pas la même perception d'un drame qui s'est passé en France sur le sol français et d'un drame qui s'est passé en Turquie. Donc on a aussi un travail à mener là-dessus. Alors on l'a mené, les politiques ont pris conscience du problème, puisqu'ils ont voté à plusieurs reprises pour cette pénalisation. En revanche, l'opinion est restée un peu à l'écart du débat. On n'a pas réussi vraiment à gagner l'opinion sur ce combat-là. Donc, il y a un problème juridique. Et puis, au-delà, il y a un problème d'acceptation de cette loi par l'opinion, parce que l'opinion française, évidemment, est extrêmement attachée, et nous aussi, à la liberté d'expression. Et quand on commence à vouloir pénaliser la négation d'un génocide, c'est peut-être à d'autres atteintes, entre guillemets, aux libertés. Pour nous, la négation du génocide arménien, ce n'est pas une opinion. Ce n'est pas une opinion. Pour nous, c'est un délit. C'est la continuation du génocide par d'autres moyens. Շատ կարճ մի հարց էլ տամ, դուք որպես ժուրնալիստ, որպես ռեդակտոր, որպես խմբագիր, ինչպես եք վերաբերվում այդ խնդրին։ Դուք կարծում եք, որ եթե ես գնամ, ենթադրեք Շվեյցարիա եւ ասեմ, որ հոլոկոստ չի եղել, ինձ պետք է դրա համար ձերբակալեն։ Moi je crois que oui. Ես կարծում եմ, որ Moi je այո։ crois que oui, parce que c'est une atteinte à la dignité des morts. Քանի որ դա Il faut défendre les morts. Les morts ne peuvent pas se défendre. On doit défendre leur mémoire. Et proférer ce genre de propos, c'est vraiment une insulte aux morts, une insulte à leur dignité, une insulte à la dignité des vivants. On poursuit bien la diffamation dans le droit français, on poursuit l'injure, et c'est pénalisé également. Donc on doit pouvoir également pénaliser, on poursuit le racisme. Et pour moi, et pour, même en tant que journaliste, je pense que ces propos-là, ce sont des propos qui incitent à la haine, qui n'ont rien à voir avec la vérité, qui n'ont rien à voir avec la liberté d'expression. C'est ma conviction, moi, y compris en tant que journaliste, provoquer le peuple Tutsi au Rwanda ou le peuple juif en leur disant qu'il n'y a pas eu de génocide. C'est du même niveau que les attaques ou les insultes racistes. Շնորհակալություն։ Ես զրուցում եի Նովել Դարմենի ամսագրի խմբագիր եւ Ֆրանսիայում հայկական կազմակերպությունների համակարգող համանախագահ Արա Թորանյանի հետ։ Դուք դիտում եք հեռանկարը, մենք կհանդիպենք վաղը։